Pan Varchapet, Yester nahort tarva noyemberi 26-in dez gravor hartsume yugarkel, Vartenis Karvachar avtochanapara hatvatsi vra gtnvogh mi shark obyektneri apagayi veraberial, masnavorapes ast ints arten tervats pashtunakan tegekutyan, ait obyektnere obyektneri shorjanarutyuna kerchatvel e 80%-ov degatun Sănătit obiectul, hiranotul, benzalțacanul, gazalțacanul, hanotul, evalen. Ies a cântalele ei carvarțiunit, vor avea să aibă o jandă cu tion, businessi ai ciugerin, vor avea tev anca hinens cam kit, carvacare hans numit heto, martic asta e tion, cangnațen, irens business, cortune e tion, vătangelu, cam antana pe goițian vătanghe arcef, e fima, meng pastorem vor pe gherkir, carvarțiun, vor avea arachar, cneranț cencalel. Stațele în pat Հասխան էկոնոմիկայի նախարից, որտեղ թվարկված է, որ համագործակցել են պաշտպանության նախարարի հետ, ֆինանսների, տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարարի, պետական ենկամուտների կոմիտեի հետ, բոլոր գրատեսչություններով դեռ քննարկում են, այսինքն շուրջ կես տարի դեռ քննարկում են եւ որևէ առաջարկ կամ որևէ արտոնություն սահմանամերձ դարձած բիզնեսմենների համար մենք չենք առաջարկել։ Ես կխնդրեի ձեզ հստակ պարզաբանում տալ, ինչ տեսլական ունենք այս մասով, որովհետեւ մի քանի 100 աշխատակցի մասին է խոսքը, որոնք մնում են կամ արդեն մնացել են առանց աշխատանքի, եւ վերջում հատուկ խնդրանք։ Հարցից պատասխանեք, այլ ոչ թե ինձ անձնական բնութագրումներ տվեք։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար։ Տեսլական է, հետեւյալն է, արդեն մի քանի տարի չէ, նախորդ տարվանից կամ նախանցյալ տարվանից մենք սկսել ենք մի շատ կարևոր ծրագիր, որը վերաբերվում է Սևանա լճի շուրջ ճանապարհային ուղակի վերականգնմանը, եւ այս աշխատանքը, ինչքան ես հիշում եմ, այս տարի կավարտվի, եւ ես համոզված եմ նաեւ, որ զբոսաշրջային հոսքեր կլինեն այդտեղ, եւ շրջանառությունները ոչ միայն կվերականգնվեն, այլեւ կավելանան։ Իսկ մնացած ավելի կոնկրետ հասցեական թեմաները իմ հրապարակած ճանապարհային քարտեզի շրջանակներում քննարկումներ արվում են, եւ այդ հարցը նույնպես քննարկել է, բայց ես հետեւյալն եմ ուզում ասել, օրինակ այդպիսի իրավիճակների օբյեկտիվ եւ սուբյեկտիվ բնույթը պետք է խորը ուսումնասիրել եւ անել հետեւություններ։ Արձագանք։ Շնորհակալություն։ Ես ուզում եմ ուղղակի արձանագրել, որ այդտեղ գործող օբյեկտների մեծ մասը վարկերով են ձեռք բերվել կամ կառուցվել, եւ մարդիկ ունեն վարկային պարտավորություն, եւ հետեւաբար չեն կարող երկար ժամանակ այս իրավիճակում մնալ, եւ հատուկ ինձ խնդրեցին, հատկապես ձեր այցից հետո, որ հնարավորություն չեն ունեցել ձեզ հետ շփվելու եւ ձեզ հարցնելու, որ ես այդ հարցը ձեզ տամ։ Եվ կխնդրեի նաեւ իմ հարցերից մեկը նախորդ անգամ դուք չեք պատասխանել, բայց հնչեղությունը շատ մեծ է, եւ կուզենայի, որ անպայման արձագանքեք։ Մասնավորապես ես նաև ձեզ գրավոր եմ դիմել եւ որևէ պատասխան դեռ չկա, մարտի 6-ից դիմել եմ։ Ինչ հիմնավորումներ են քաղաքային պայմաններում ծառայություն իրականացնող ոստիկանության սպան կոչումով լեյտենանտ ավելի բարձր վարձատրվում, քան հակառակորդի հետ անմիջական շփման գծում մարտական հերթապահություն իրականացնող եւ նրանից կոչումով 2-3 աստիճան բարձր զինվորականը։ Արդյոք քաղաքային պայմաններում ծառայություն իրականացնող ոստիկանության սպայի ծառայությունը շատ ավելի կարևոր է, ծանր, քան պետական սահմանների պաշտպանությունը իրականացնող սպայինը։ Շնորհակալություն։ Գրավոր հարցրել եք, գրավոր պատասխանը կստանաք։ Մյուս հարցի վերաբերյալ ես չեմ կարծում, որ որևէ քաղաքացի կա, որ կառավարության հետ շփվելու խնդրեմ ունի եւ միջնորդների կարիք ունի, բոլոր քաղաքացիներին կոչ եմ անում ուղիղ շփվել կառավարության հետ, դրա համար չի կարող լինել քաղաքացի, որ ասի, որ ուզեցել է ինձ մոտենա եւ հնարավորություն չի ունեցել, չկա այդպիսի բան, եւ այդ քաղաքացիներին, որոնք այդ խնդիրը ունեն, կոչ եմ անում դիմել աշխատակազմի միջոցով ուղղին, եւ մենք կքննարկենք եւ բոլոր հարցերը կհասկանանք։ Շնորհակալություն։